Այսօր հոկտեմբերի 8-ն է։ Վրաստանի ողջ տարածքում մեկնարկել է խորհրդարանական ընտրությունները։ Վրաստանի քաղաքական կուսակցությունների առաջնորդները, ներկայացուցիչները նույնպես մասնակցում են ընտրությունների։ Մտածմինդա թաղամասում տեղակայված թիվ 010106 ընտրատեղամասում շուրջ 1500 ընտրողից կազմված ընտրացուցակում էր նաև Վրաստանի նախագահ Գյորգի Մարգվելաշվիլին։ Ჩვენ გავთ ნაბიჯს ჩვენი ქვეყნის და ჩვენი სამშობლოს სიძლიერისკენ და დემოკრატიულ ჯოგოვერთავარუციან ზარგაცმან ჯანაპარინ აი სენტრუციონერე შატ კარევორენ ეს ქვიარკელემ ბაზმაკუსაკცაკან ხორთარანი ჰამარ მე მივეცი ხმა პრავალპარტიულ ქართულ პარლამენტს Ծաբուրտալո թղամասի թիվ 060302 թղամասում քվեարկեց Նինո Բուրջանაძე ժողովրդավարական շարժում Դաշնքի առաջնորդ Նինո Բուրջանაძեն։ Ընտրություն կատարելուց հետո նա լրագրողներին տեղեկացրեց, որ քվեարկել է Վրաստանի միասնության համար։ Քվեարկել են, որպեսզի խորհրդարանում աշխատեն իրենց գործը լավ իմացող մարդիկ, որպեսզի Վրաստանում չի շխի որևէ ռազմական դաշին եւ որ երկիրը լինի միասնական։ Նշյալ ընտրատեղամասում դիտորդների եւ վստահված անձանց կողմից ժամը 12-ի դրությամբ խախտումներ չէին գրանցվել։ Ընտրություններին մասնակցում էր նաև Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի կինը, Սանդրա Ռուլովսը, ով քվեարկեց Թբիլիսի Զանդուկելի փողոցում տեղակայված թիվ 010119 ընտրատեղամասում։ Միացյալ ազգային շարժման համամասնական ցուցակում երկրորդ հորիզոնականը զբաղեցնող տեղնացուն վստահեցրեց. Ռոմելից օգրեք ყვალიდან შეუდგება საკმიგაკეთებას და დაპირებების შესრულებას. Այսօր կորոշվի Վրաստանի փրկվել չփրկվելու հարցը։ Հույս ունեմ Վրաստանի բնակչությունը կկատարի ճիշտ ընտրություն եւ կքվիարկի մեր օգտին։ Վրաստանի մտածմինդայի 6-րդ ընտրատեղամասում ժամը 12-ին քվեարկել է վրացական երազանք իշխող կուսակցության հիմնադիր Վրաստանի նախկին վարչապետ Բիդինա Իվանիշվիլին։ Թավիսուփլեբիս ստրատեգանիզարեմիս და გეთილდგობის სასარგებლოდ გავაკეთე არჩევნები։ Քվեարկել եմ ազատության եւ տնտեսության զարգացման համար։ Նաեւ կոչ եմ անում ժողովրդին ընտրություն կատարել գիտակցված, ոչ թե էմոցիաներից ելնելով։ Դրես ունդա մուախերտոս და გააკეთოს არჩევანი, უпроსურად მოახერხებს და გააკეთებს არჩევანს։ Ազատ դեմոկրատների կուսակցությունը ներկայացնող Ալեքսի Պետրիաշվիլին թիվ 010105 ընտրատարածքում կատարեց իր ընտրությունը։ Քվեարկել եմ բարեկեցիկ ապագայի, առողջապահության եւ տնտեսության զարգացման համար։ Թբիլիսի 020251 ընտրատեղամասում առաջին ընտրողներից էր Միացյալ ազգային շարժում ընդդիմադիր ուժը ներկայացնող Գիգա Բոկերյան։ Իրոլ Շուդոբյան շեցտոց հերիսկուլևիս արջունեգուս։ Շատ կարևոր է, որպեսի 2012 թվականին Վրաստանի պատմության առաջին խաղաղ իշխանապոխությանը հետևի երկրորդը և 4 տարվա երկրի փլուզմանը հաջորդի զարգացում։ Հայազգի տեխնացու Ռուսլան Պողոսյանը նա ալիքի հետ զրույցում նշեց, որ քվեարկել է վրացական երազանքի օգտին, որի ցուցակում զբաղեցնում է 17-րդ տեղը։ Իհարկե, պարլամենտական ընտրությունները շատ կարևոր է երկրի համար, իսկ ես ձայն տալիս եմ ամենա արժեքավոր ուժին քաղաքական Վրաստանի այսօր քաղաքական կյանքում վրացական երազանք ուսակցության։ Մենակ նրա համար չէ, որ ես իրա անդամնեմ, ուղղակի ես տեսնում եմ այս ուժի մեջ ամենամեծ պոտենցիալը մեր երկրի համար, բոլոր ժողովրդի համար, բոլոր Վրաստանում ապրող ժողովրդի համար
U concret hai azgi hamar, vorete amena tolerant, amena progresiv ujna esor. Pogosyana nshets naev vor entrutyunner antsnum en annakhadep khagakh paymannerum. Tbilisi TV 0855 ընդրատարածքում ժամը 13-ի դրությամբ խախտումներ չեն գրանցվել։ Սա հաստատել են ինչպես ընտրական հանձնաժողովի անդամները, այնպես էլ կուսակցությունների ներկայացուցիչները եւ դիտորդները։ Այս տեղամասում իր քաղաքացիական պարտքը կատարեց նաեւ Ազատ Դեմոկրատներ կուսակցության հայազգի թեկնածու Միքայել Ավաքյանը։ Հույս ունեմ, որ այսօրվա ընտրությունով ես ընտրություն արեցի ավելի լավ ապագայի համար, հույս կա, որ կլինի փոփոխություն եւ երկիր ավելի զարգանա, առաջ գնա, դրա համար այս վերջի տարիներ երևում է ինչ վիճակում է գտնվում եւ սոցիալ-տնտեսական եւ բոլոր ոլորտներում։